հոկտեմբերի 27 էր։ Հոկտեմբերի 27-ից հետո երկիրը թևակոխեց համակարգված կոռուպցիայի դաշտ։ Ինչքան էլ խոսենք քաղաքական կոռուպցիայի մասին, այո, քաղաքական կոռուպցիան այսօր մեզ ուղեկցում է։ Խնդրեմ, Ռոբերտ Քոչարյանը հանդիսանում է 135-ամյա Դաշնակցության առաջնորդ։ Ի՞նչն է կապում Ռոբերտ Քոչարյանին եւ Հայ հեղափոխական դաշնակցությանը։ Ինձ այդ հարցը միշտ մտահոգել է, պարոն Խաչատրյան, որտեղ Ռոբերտ Քոչարյանը կամ Դաշնակցության անդամ է, կամ այլ կապեր կան, որը պետք է բացահայտվի։ Հիմա ես կոռուպցիայի մասին պետք է խոսեմ։ Կոռուպցիան կոնկրետ դրսևորումներ են, դա միայն գումարային հարաբերությունները չեն։ Կոռուպցիան քանդում է պետություններ, եւ եթե սովետական տարիների վերջին ժամանակաշրջանը հիշենք, շատերը կհիշեն Գդելյան Իվանով հայտնի խումբը, որը ուզբեկական գործն էր քննում, էլի կոռուպցիա էր, բայց սովետական տարիներին կար քրեական օրենսգրքում մահապատիժ։ Այդ երևույթները նաև կանխվում են այդ մահապատժի առկայության պայմաններում։ Կար դա։ Եվ այդ գործերը փորձ էր արվում Սովետական Միությունը, որը էլի համակարգված կոռուպցիոն միջավայր էր ստեղծված, կանխել նման հանձնաժողովներ ստեղծելուց, բայց Սովետական Միությունում կար մի մարմին, որը փորձում էին ստերիլ պահեին։ Դա ԿԳԲ-ն էր, որտեղ կոռումպացված հնարավորինս կադրային անձնակազմ գոյություն չուներ, եւ եթե հիշում եք, այն ժամանակվա ԿԳԲ-ի ղեկավարի ակտիվ գործունեության պատճառով Սովետական Միության ներքին գործերի նախարարը ինքնասպան եղավ։ Բանակի գեներալ ինքնասպան եղավ, որտեղ բացահայտում էր կոռուպցիան, բայց համատել այն ժամանակվա ներքին գործերի կոռուպցիոն ունեցվածքը եւ այսօրվա մեր 99-ից սկսած պաշտոնյաների անշարժ եւ շարժական գույքի, նաեւ դրամական միջոցների ծավալները անհամեմատելի են։ Հիմա գանք մեր ժամանակներում, մեր 99 թվականի հոկտեմբերի 27-ից սկսած ինչ տեղ ունեցավ մեր երկրում։ Կոռուպցիա բոլոր երկրներում էլ կան։ Բայց դա երբ որ նկատվում է, պատժում է, որտեղ կան այն մարմինները, որոնք դա հայտնաբերում են եւ պատժում են, եւ կա օրենսդրություն, որ այդ հնարավորություն դարձնում է շոշափելի։ Ես երեկ իմ հարցի միջոցով պարոն Նահապետյանին փորձեցի շեշտեմ մի իրողություն, որ փաստերը արձանագրված, որտեղ նկարագրված են, թե տվյալ պաշտոնյաները, պետական պաշտոնյաները ինչ ունեցվածք են տնօրինում, որը ոչ մեկը չի կարող հերքել, որտեղ դա շոշափելի է, տուն լինի, բանկային հաշիվներ լինեն, մի քանի էջից բաղկացած, ասենք, անշարժ գույք, 74 միավոր անշարժ գույք, 56 միավոր անշարժ գույք, նախկին վարչապետ, նախկին նախագահ, ոչ մեկը չի ասում, որ դա չկա, ասում են դեռ դատարանում ապացուցված չի, բայց չի ասում, որ այդ տները կան։ Բոլորը տեսնում են, հասարակությունը տեսնում է։ Որտեղից են գոյացել դա։ Մինչև այդ չունեին։ Մինչև Ռոբերտ Քոչարյանի Հայաստան գալ, նա ոչինչ չուներ։ Վստահաբար ձեզ ասում եմ։ Բոլորը հիշում են այդ դեղին Զապարոժեցը, ես էլ եմ հիշում։ Վաչոյի ուրեմն ռաֆը, որտեղ դիմավորում էր մարդկանց եւ տանում էր զորամասեր, որտեղ հիմա բանկերից միլիարդները հանում են, բոլորը տեսնում են եւ այդ հարցը առաջանում։ Մեզ մեղադրում են, բայց մարդիկ ինչի են դեռ ազատության մեջ։ Ես էլ եմ հարցնում, պարոն Նահապետյան, ձեզ չեմ մեղադրում։ Ես ասում եմ մեր օրենսդրության հետ մենք խնդիր ունենք, որտեղ գտել են ձևը դատական պրոցեսները ինչքան հնարավոր է ձգձգելով, ուրեմն պարզ չի դառնում մոտագա ապագայում իրենք իրենց պատիժը կստանան, թե չէ։ Երբ որ գնում ենք ֆակտորում հարցազրույց տալու, տեսնում ենք Աղվան Գառնիկիչի ապարտամենտը, դա դեռ մեկն է։ Բանագարիչների միության ամբողջ այդ տարածքը Բյուրականում, որտեղ ինքը վայելում է իր հանգիստը, բայց դեռ դատարանում քննվում են այդ գործերը։ Առավոտյան նայում եմ, ուրեմն դատարանը դատախազության հայցը մերժել է Մովսես Հակոբյանին վերաբերվող 4.5 միլիարդի։ Բարև ձեզ, այդտեղ հասանք։ 4.5 միլիարդ, մոտ 10 միլիոն դոլար։ Հիմա ես զանգում եմ ԲԴԽ-ի նախագահին, ասեմ, ես ինչ պատմություն մի հատ բացատրեք, որովհետև էլ ես դնեմ, ասում է, որովհետև ժամկետի խախտում կա։ Բայց այդ գողոնը կա, չէ՞։ Նահապետյանը ինչ պետք է անի, քրեական գործ պետք է աներ եւ ներկայացներ դատարան, բայց ժամկետը խախտվել։ Բերեք մեր օրենսդրությունից սկսած այս հարցերը մի հատ մոտենանք, որպեսզի այդ լազայկաներից ոչ մեկը չկարողանա օգտվի։ Մարտի 1-ի դատը մինչև հիմա գնում է։ Հետո հիմա գանք պաշտոնյաների այս բան համակարգված կոռուպցիա։ Հասանք նրան, որ ամբողջ ուժային բլոկում երբ ստվեց համակարգված կոռուպցիան, երբ որ ուսադիր կրող պաշտոնյաները դարձան միլիոնատերեր, բանակում, ազգային անվտանգությունում, ոստիկանությունում, շոշափել է բոլորը իրենց տների կողքով անցնելուց տեսնում եք։ Մաքսանենգության դեմ պայքարի համար նախատեսված մարմնի ղեկավարները բոլորը միլիոնատեր են եղել, կրակեմ Հրաչից սկսած։ Ողորմի իրեն, այդ չի հարցը։ Հարցը նրանում է, որ այդ մարմինները հասկացան, որ իրենց թույլատրելի է, ունեն լիցենզիա, իրենք էլ ունենան իրենց փայաբաժինը, այ համակարգված կոռուպցիան այդտեղ էր։ Եթե իրենց պահեն ստերիլ վիճակում եւ տաբուներ չլինեն, ոնց որ հիմա 18 թվականից հետո ստեղծեցին մեր կողմից այդ մարմինները, որպեսզի բոլորին առնչվի, այն ժամանակ չի եղել այդ պահին, մինչև 18 թվական, դա եղավ 18 թվականը, պետք է լիներ, անխուսափելիորեն։ Հիմա ասում եմ, բա ներկայիս իշխանություններից մի հոգի է։ Եթե լիներ երկուսը, կլիներ երկուսը։ Եթե լիներ չորսը, կլիներ չորսը։ Եթե լիներ 10-ը, ժողովուրդը մեզ իշխանությունից կհեռացներ։ 18 թիվ եղել է, որովհետև այդ կոռուպցիան արդեն պետությունը հասցրեց նրան, որ 44 օրյա պատերազմում մենք պետք է արձանագրենք պարտություն։ Կոռուպցիան բանակում էր։ Բա Մովսես Հակոբյանի 4.5 միլիարդի հայցը, այդ փողերը որտեղ են։ Արցախում թողած մեր անշարժ գույքը, այդ ինչ գումարներ էին, կորցրած միջոցները։ Ուզում եմ ասեմ, քաղաքական կոռուպցիան գոյություն ունի, որտեղ քաղաքական գործիչները, որպեսզի այսօր նախկին պաշտոնյաների ունեցվածքը փրկեն, իրենց գումարի մի զգալի մասը ծախսում են քաղաքական հարթակում, որպեսզի կարողանան ստեղծել միավորներ, որպեսզի իրանց պաշտպանեն։ Դա էլ չի ստացվում։ Հիմա նոր շրջապտույտի մեջ ենք մտնում, նորից արտաքին միջամտության շնորհիվ կամ ներքին իրենց ցանկությունների շնորհիվ հայտնվում են նոր դեմքեր, հսկա միջոցներով, միջոցների տնօրինողներ։ Անուն օլիգարխ են գրել։ Օլիգարխին ո՞րն է, որը որ ունի քաղաքական նպատակներ եւ չի զբաղվում իր միայն բիզնես իրողությունները կառավարելով։ Լրատվամիջոցներ, քաղաքական միավորներ։ Հիմա պետք է միավորվեն, որպեսզի իշխանությունից մեզ հեռացնեն, որպեսզի այդ դատարանում քննվող գործերը ինչ որ ձև կասեցվի, որտեղ ժամկետը երկարացվել է, բայց նախկին իշխանությունների բարձրաստիճան պաշտոնյաները առավոտը զարթնում են, գնում են դատարան, մյուս օրը գնում քնում են, առավոտ նորից զարթնում գնում են դատարան։ Էդ է թողած ժառանգությունը։ Այ դա է եղել համակարգված կոռուպցիան։ Հիմա մեր խնդիրն է փրկենք այս երկիրը, վերադարձնենք այդ ունեցվածքը։ Հայցերը երբ որ վերածեն գումարի, դա հսկայական միջոցներ է։ Այդ միջոցները դարձել են անշարժ գույք, օտարվել են, դուրս են բերվել մեր երկրից։ Դա պետք է լիներ մեր անվտանգային միջավայրի կարևոր սնուցող, հա, ֆինանսական միջոցները։ Դա էլ չկա։ Մանկապարտեզից ենք խոսում։ Կենտոնի մանկապարտեզները, գիտեն, չէ, ովքեր իրար մեջ ոնց բաժանեցին։ Հիմա խոսում ենք, տեսեք, ես խոսեցի այն մարմինների մասին, որոնք նախատեսված էին դա անելու, բայց իրենք առաջին հերթին գումարը վերցնում են, հատկապես մաքսային վարչություն ունենք, այն ժամանակ Արմեն Ավետիսյան։ Ոչ մեկը չի հիշում, թե այդ անունը։ Մի հատ պատահական, մի հատ սրիկա, օդից ընկած, հայտնվեց եւ ստեղծվեց, պարզվում է, ազգային անվտանգությունում տվեցին չորրորդ վարչություն։